Մեկնարկել է դեմոկրատական կուսակցության տեխնացու ընտրության գործընթացը, որը 2020 թվականի նախագահական ընտրությունների ընթացքում կառաջնորդի կուսակցությունը եւ կպայքարի գործող նախագահ Թրամփի դեմ։ 10 դեմոկրատ տեխնացուներ Մայամիում մասնակցեցին երկժամանակ զբանավեճին, որի ընթացքում ներկայացրեցին իրենց մոտեցումները բազմաթիվ հարցերի շուրջ ներառյալ ներգաղթի, առողջապահության, արտաքին քաղաքականության եւ այլ խնդիրներ։ Մայամիի բանավեճի մասնակիցների շարքում էին Massachusetts նահանգի սենատոր Էլիզաբետ Ուորոնը, New Jersey սենատոր Քորի Բուքերը, Օբամայի վարչակազմի նախկին անդամ Ջուլիան Կաստրոն, Նյու Յորքի կապետ Bill de Blasio եւ այլոք։ Տեխնացուները քննադատեցին գործող վարչակազմի քաղաքականությունը բազմաթիվ հարցերում։ Սենատոր Էլիզաբետ Ուորոնը, ով այս նախընտրական փուլում դիտարկվում է առաջատարների շարքում, իր ելույթում մի շարք հարցերի հետ մեկտեղ անդրադարձավ հղիության արհեստական դադարեցման սահմանափակման խնդրին, քաղաքականություն, որը որթեգրել են գործող իշխանությունն ու պահպանողական շրջանակները։ Սենատորը քննադատեց վարչակազմի մոտեցումները, պաշտպանելով կանանց իրավունքը հղիությունը արհեստականորեն դադարեցնելու վերաբերյալ։ Բանավեճի մեկ այլ ակտիվ քննարկվող թեմաներից էր ներգաղթի խնդիրը։ Տեքսաս նահանգի նախկին կոնգրեսական Բեթո Օրուրկն ընդգծեց իր մոտեցման տարբերությունը գործող վարչակազմի քաղաքականությունից, քննադատելով ներգաղթյալներին բերման ենթարկելու եղանակն ու բերման ենթարկվածների կալանավայրերի վատ պայմանները, նա կոչ արեց ընդունել ներգաղթի մասին նոր օրենք, բարելավել անօրինական ներգաղթյալների կենտրոնների պայմանները, դրիմերներին շնորհել ամերիկյան քաղաքացիություն եւ ներդրումներ իրականացնել կենտրոնական Ամերիկայի երկրներում ներգաղթն այնտեղից նվազեցնելու համար։ Իր հերթին Նյու Յորքի քաղաքապետ Bill de Blasio հակադարձեց որոշ պահպանողական շրջանակների այն պնդմանը, որ անօրինական ներգաղթյալները սպառնալիք են ամերիկացիների համար, ընդգծելով, որ նման մոտեցումը հակասում է ամերիկյան գաղափարախոսությանը։ Հաջորդ օրը նախատեսվում է 10 այլ տեխնատուների բանավեճ, որին կմասնակցեն քարոզարշավի այլ առաջատարներ, իդեմս նախկին փոխնախագահ Ջո Բայդենի և սենատոր Բերնի Սանդերսի։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։